Երևի այդպիսի պատերազմական իրավիճակ չկա, որ չունենա այդ պատերազմը մի կողմից դեզերտիր, հա, դասալիկ։ Մենք մի դասալիկ չենք ունեցել, պատկերացրեք, մի դասալիկ չենք ունեցել։ Առաջին բանը, որ աչք ծակեց, դա սպաների և զինվորների միասին աշխատանքներ, և ես համոզված եմ բոլոր այդ սպաներն ու զինվորները հիմա հարազատ հոր, որդու, եղբոր կարգավիճակում են։ Ինչ-որ տեղ սա չկա չարիք առանց բարիք, զինվորները տեսան, թե սպաները, ամենաբարձր աստիճան սպաները, ոնց են առաջնագծում իրենց մարմնով, փակում իրենց դիմաց, ոնց են նետվում մարտի, ոնց են ներս չեն գնում թաքստոց միջև որ չհանեն իրեն զինվորին։ Օրինակ այդ վերջի մեր զոհերից 3-ի մարմինը որ հանում էինք, ականատեսը պատմում է, երեք շատ քիչ դրեցինք այդ մասից, որտեվ տղան մի տեսակ չեր ուզում ամեն մանրամասը լինի։ Ինքը պատմում է, որ ավագ լեյտենանտը, ով իր երկու պեկայիստների հետ վազում էր թաքստոց, կարար մտներ թաքստոց ու չզովեր, բայց որ տեսավ պեկայիստները չեն հասցրել, կանգնում է ու վերջի խոսքերը եղել էր Վարդան Արագած ու պայթել էր ականը, այսինքն ավագ լեյտենանտը մինչև իր ենթակա զինվորներին չեր մտցրել թաքստոց, ինքը չմտավ, չփրկվեց, զովեց։ Այնպիսի երևույթներ տեսանք ջահել երեխաների, տղաների, սպաների, բարձրաստիճան սպաների, ասենք դու լավ ես գում, երբ որ տեսնում ես, որ գնդապետ մարդը առաջի ուրեմն պլանում զինվորի կողքին կռիվ անում, դա արդեն խոսում է մեր ազգի հատկությունների մասին էլի։ Ադրբեջանի պլանը շատ ավելի մեծ էր, քան ստեին ինչ որ եղավ։ Էս ինչ որ եղավ, դա ընդամենը Ատվիկայոշի ոնց կլինի։ Շեղող մանյովրներ։ Գլխավոր հարվածը, որ նրանք պատրաստել էին, մերոնք հենց իմանալով նախորոք և մեր հետախուզությունը և բարձրաստիճան սպաները իմանալով, այդ շեղումով չտարվեցին և նրանց գլխավոր հարված հասցնող ուժը ջախջախեցին և դրա համար Ալիևը սկսեց գոռալ, որ պերեմիրիա, պերեմիրիա, միջև այդ ջախջախիչ հարվածը նա դեր պլան ուներ, շատ ես չեմ կարող, որտև ինքս զինվորական չեմ, իրավունք չի վերապահած, ասենք, մանրամասն ասել կամ իմ կարծիքը ասել որպես պաշտոնական, բայց որպես ականատես ասեմ, որ ջախջախիչ հարված հասցվեց նրանց գլխավոր ուժին, հարուրներով եղան նրանց մեծ, 1000-ին մոտ նրանց զոհերը եղան և այդ ժամանակ էր, որ Ալիևը երևի զանգեց Մոսկվա կամ ուր որ զանգեց, որ ասեց ես միակողմանի ուրեմն զինադադար եմ ուզում անեմ, այդ որտեղ եք լսել, որ ադրբեջանցին միակողմանի զինադադար անի։ Իրանց այդ գլխավոր պլանը ձախողվեց, իսկ թե ինչպես ոնց դա կթողեմ զինվորականներին, եթե իրավունք կա, թող իրանք հետո ասեն, էլի։ Հիմա փառք է հարաբերական դարքարը հարաբերական ամբողջ ժամանակ ուսումնասիրելով կարևոր է, որպեսզի հասկանանք ինչ կատարվեց, որտեղ մեր թույլ կամ զգայուն կետերը։ Այլ որպես ականատես, մի քանի բանկա, որի ուղղությամբ մենք աշխատելու, լուրջ աշխատելու բաներ ունենք։ Ես արդեն 2 տարի այդ օժանդակ օգնություն սահմանապահներին նախաձեռնությունն եմ արել, որի ընթացքում մենք փորձում ենք տեխնիկապես զինել մեր բանակը։ Եվ ճիշտ է, շատ չարլեզուներ ասում էին, որ ինչա բանակը դրա կարիք ունի եւ այո, իհարկե կարիք ունի։ Ցանցակացած բանակ դրա կարիք ունի։ Հիմա որ այս ահռելի օգնությունը տեսնում ենք, սա կարիքը չէ լինի, եթե այդ օգնությունը բարբերաբար բոլոր հայերը, ասենք, կատարեն, օգնեն մեր բանակին։ Տեխնիկապես մենք ինչ որտեղ այո զիջում ենք, մենք չգիտենք իրանց այդ իսրայելական կամիկազեների մասին եւ մի մեղադրեք, որ ինչի չգիտենք։ Շատ հնարավոր է դա չիմանալ։ Տեխնիկապես զարգացնելու մեր բանակի կարիք, ես որպես ականատես և որպես մարդ, որ դրանով ինչ-որ ժամանակ զբաղվում եմ, անպայման կարիքը կա։ Այսինքն այսօր հավաքել պեչելի և չգիտեմ ընդեղ գաթաներ և այլ ուղարկելը մեկ այլ բան է, դա էլ է անհրաժեշտ, որտեղ ընդեղ խանութները, բաները ինչ-որ տեղ փակվել էին, ավիրվել էին, սնաբժենիներ ինչ-որ հետ ընկել և այլն, բայց դա շատ ավելի կարևոր է, որ անընդհատ ամեն հայ մտածի, որ իր երկիրը պաշտպանում են այդ զինվորները և այդ զինվորներին ոչ թե օգնի, ասենք, տանի փոխտա կամ եսի մինչ, այլ այդ տեխնիկական միջոցներով, հնարավորինս ինչ-որ ֆոնդեր ստեղծելով, թոթա պետական չլինի։ Թող ստեղծվի ֆոնդ, որտեղ ամբողջ հայությունը կարելի է, հնարավոր է, ես ապացուցեցի իմ օրինակով, հնարավոր է կոնտրոլ անել, որ այդ ֆոնդը չգողացվի։ Պարզ է, որ ՊՆ-ն ունի բյուջե, բայց ՊՆ-ի բյուջեն անվերջ չի, ես հասկանում եմ։ Կարևոր բաները իհարկե ՊՆ-ն ձեռք է բերում, շատ ամենակարևոր բաները ձեռք է բերում։ Բայց եթե ես կարող եմ կողքից այս մի գլխակը տամ, որը օգնում է, ինչի՞ չտամ։ Շատ կարևոր բան եմ ուզում ասեմ, հայտարարություն անել այդ կամավորականների հետ կախված։ Բացի կամավորականությունը, որ դու գիտեք կամավորի տարբերությունը, օրինակ ես պիտի այստեղ մեր ազգային գվարդիայի համատություն անեմ, հա։ Մենք որ գնացինք այնտեղ, մենք գիտեք ինչ ասեցինք, եթե պետքա որ մենք պետք է ամանները լվանք, մենք աման կլվանք, եթե պետքա տղաների գուլպաները լվալ, տվեք մենք տղեկի գուլպաները լվանք, այսինքն կամավորության հետ պետք է լինի նաև կարգապահություն։ Ոչ թե ամեն մեկը գնա ասի, հոյ, թողեք ես մի հատ ավտոմատ ձեռս վազեմ գրիվ։ Այդ ժամանակ դու դառնում ես խանգարող։ Եթե այնտեղ կա զինվորականներ, գիտեն ինչ է կատարում, եթե քեզ ասում են այդտեղ կանգնի, դու պետք է բարի լինես, այդտեղ կանգնես։ Այնտեղ սականատես եղա, որ մարդիկ սկսում են բողոքել, սկսում են մեզ թողեք այդտեղ սենց անենք, ախր տենց չի։ Կարգապահությունը այդ պետք է լինի։ Այ որ մեր կամավորական ոնց որ գնում են կամավոր, այ տենց էլ այնտեղ կարգապահ լինի, շատ ավելի լավ կլինի։ Երբ որ դուք գնում եք օգնելու, դուք պայման մի դրեք։ Կամավորը չպիտի պայման դնի։ Ես չեմ եկել ստե սենց անեմ, ես եկել եմ ստե սենց անեմ։ Էլ դու կամավոր չես ուրեմն, ռադերի գնա տուն։ Որտեղ դու եկել ես ծառայելու, եկել ես օգնելու, եկել ես, եթե այդտեղ այս սերժանտին են դնում սիտուացիայի տերը, եթե դու նույնիսկ գնդապետ ես, եթե դու իրա բանի տակ ես, նախքին գնդապետ ես կամ ես իմ եղել ես Ռեմբոն, այն կրվի ժամանակ եւ այլն, դու մեկը այս սերժանտի պետք է ենթարկվես, նա է սիտուացիայի տերը, նա ամեն քարի թփի, ամեն ծառի ճյուղի տեղը գիտի։